Ջողովուրդյան Փայլուս, ես որ նորից ես փլացում եմ։ Էն անգամերեցին, դուրը լցնելու ժամանակ, դե քանին, հատիկ վարել ես։ Հմի քան որ նորից գնեմ, ուզեմ որ մի ամի առանց վարելու տարբերակը տեսնի, ու մագարոնի տեսակն էս անգամ ուրիշ է։ Տեսնիք թե ինչ կան յուրահատուկ տարի մեծ փլացը, ջողովուրդյան, նորից ձետը լցել եմ, Մագարոնը ձետով ըստ լավ կխարգել։ Այս անգամ գնեմ ես կասուլգի մեջ։ Ինքը շուխունի տիպի կասուլգա է, խորունգ է, այսպես բարձր խորունգ կասուլգա է։ Ահա։ Հետեն հաց կսարկի, հետեն կործ գնե, հետեն է ուզեցավոր, ժողովության, Ես տարբերակով եմ ձեզի հետ կիսվեիս։ Ուրեմն ձեզի են անգամ պատադրեցի, թե ինչի բարավ, դուրը լսնել ինձ ածքում, ինչ եղավ, ինչ ես դուրը լսեցի, չանջարեցի կասի տակը։ Այ այդ բանը մի շատ հաշվանի։ Մեկն ինձ մեկը ես տիգին բարել եմ ձեր մագարոնի, ոչ թե տիգինը քեստեց, ես ես իջով տիգինը տեսել է, համը կրել է, թե ինչ ես բարել։ Ձեռում ցավ է դի բաներ կան չեն սիրոք է քրեսի դի։ Այնպես է բան է, ինչ որ դեմ ոչ իշխանի կնում են դի, դինը ոն է։ Նա սկսեց աննա ջան բարել էր մագարոնը կամ է քուսյան։ Այնպես է դի, չէ՞ թե չէ՞ լավ է։ Այդտեղ բախտերը չկա։ Հասարակ կխոսան, ճիղով ցավ տեսեք, իսկ քրագաներին է չեմ խոսած։ Դուք ազատեղնիք ավելի շատ, ավելի մոտ հարաբերություններ ժաշկանան առաստիգինների։ Ես ունի թուկը չեմ սիրել, ես հերավորությունը։ Ես որովհետև բոլորի շատ հարազատ կնդին եմ, որ համար է շատ հարազատուր եմ, շատ հարցերի շուտ ճիշտ է կսեմ, անկախ եմ պանից, թե կնա այդ պահին շատ ծանդր երևա, բայց կապ չունի։ Տիգինը միշտ պատրաստ է ձեր կողքերն է։ Աղջիկը գտնա այդ բառի մոնաստող կշարքին է։ Մենք մեր մոտը առավոտ էլ յոթ տնեմ, ոն։ Յոթ տնե, առավոտ յոթ տնե, երեխեքին եմ էլի, ոչ պատրաստեմ դասեր իշտան։ Մեզի հեմե ձերիս հետ էլ, այս տիգինը ուզեմ մագարոնով փլախվելու, այն տիգինը կոնե տեսնող, այդ տարբերակն է կնանք ենենք, առանց մագարոնը վարելու։ Ահա, տեսեք ժողովուրդյան, ինք արդենք սկսեք, իչքի կարգվել։ Մե հետաքրքիր բան է պատմեմ, այս վերջերը սեղա, մինչև խարգենք, հետեն խորատային ենք։ Ինք երես գյուղ կաբրի, Բեսոր եմ ասման է շատ կսեմ, մեր մեկ իրեմ դե տարբեր լեզուներով խոսալ։ Հնացել ենք մեր է տուն, մեր է վելի, մեր հարեգամներից մեկի ամուսինը։ Հմի աղջիկը ընպես հոնգուշ հոնգուշ կուլա, թե բնական է ծնող է կոստեր է պտի դա ծեղնի։ Ես է կող կկարնածեմ, մեկ է քերիս ընպերիս, մեկ ընպես ուժեղ հումորից կացում ունի։ Իրակով հնարավոր չէ նստել, ինքը պարտադիր չէ խնդրել։ Մեկ այդ պահին ես էլ մոտիկ եմ կազմնացել այդ թագավին։ Բանը մեկ է հարած դիմակը համեց, դրա պենին ու շատ կամիր դիմակ դնեմ ժողովության, կարող է հիվանդեմ։ Այդպես որ չսավ կարող է հիվանդեմ դիմակ դնեմ, մեկից ինպես խնդացի, չէ մայմար։ Մեր այդ տունն է չինտնա, այս տունվերջները հավարդին կոնե հասկնան, թե ինչի համար են հավարդել։ Հնդացու դուս է գամ լանկան, չողով ուղջան։ Հեմ ինչ կան, դե ինչ եպ խնդալը չկան, թե այմա, այդ մարդ էդ ինչ նուրջ տահանդում էր, որ են ամբես համլուս զավ, մի շատ էր դիմակ կտնել կամ ընչեն էլ, իր սեն վիրուսով ոչ վարակին, թե դետ աստուծ է այդ պաշտանությունը ոչ է դիմակից, Այդ մարդը այնքան կուլտուրական դրավել, իսկ կարող է ես հիվանդեմ դիմակ դնել։ Հիմա ես իմ եթե դուք եք չգիտեք ինչպես է կնացել, կարող է հիվանդեմ դիմակ դնել։ Այդ կարող է բառը ամեն ինչ կփոխի, էլի։ Դա ժողովուրդ ջան, ահա։ Տեսեք, արդեն մագարոնը սկսեց կարմրել, իսկ ուզեմ որ շատ լավ ենեմ, որ
Desni te avsei meje vertum glasnem desni tishkan hadi hadi gandish tatsi. Edo kasun gobotin ese do kuyo glasne sin ke jepta e kasne tiye rodi. Ha mege e bu hoki kareli he o nagosh gaza anjavis pahino tuyo glas. İde şat kitasha abeli lafkemi. Yoğuşcan, ben şunu sevdi gerek dar bera. E dar bera bu kemere semen çi. Yete pah çuhu ve tez pah margaroni bera indi hıkabini. Dur amar yesini tak bir cagum emeri uçaklar egele. Dur hadik, hadik tak bera. Dur amar en. Yesor. Yes tezi çuz kudam. İnce hemen koşar lavrın. Peki. Եթե տակ երած րած ցուցելես, տակ երած րած ճրով է քեն փոքի։ Կոնկրետ ես ունեմ ըստ էս խարգելով ու փախչելով։ Ահա։ Տեսեք, արդեն սկսել է կարմրել ու մեզ հլապը արդեն ինչ-որ թե սկսել է իրնը խարգելը։ Ահա, մեկ չեմ միջև խարգեմ, մե բա, մե պատմեմ մորիցս իմերսել է տակ։ Մորի զգացումով Gidem pastanın keçi. La pastanın türü lısnelu tedi. Hemi ahtin naik. Yoğuk uçak. Ne magaruna kargı var. Ula past eser amadır uçak. Past hadi. Ben çen kazını bir yumruğum bir kazını. Ne hayastanı bir bodi kazını. Yes havadam o amen amen ban laf girmi. Yoğuk edin. Ben çen kazını bir. İncelerini link bedi vatayın kastını net kendi net kutu kutu net kuka o amanı şadlak ya minay. Artı linki şad şadlak ve xarga ve. Pes modetine mi aktesek? Aha. Pesin bir artı xarga verir. Anca dikazi daga. Hem iç ule latsnem ule latsnem verin. Pardon. Hem iç ule en kanga latsnem verin. Aha. Ya, kaçacağım. Թե ինչ հաց պատրաստենք ու հիմա մերը օրնակ Ահա ծածկվավ Հիմա մեկ քիչ մեր լցնենք վերև այդ միջ ուրը ու արդեն կազը նորից միացնենք Ահա մեկ քիչ Արդեն կազը կրնանք հիմա միացնենք որքե դեպքում լցած է ինքը էլ չի կմնի տակը Ահա ու տեսնիկ որ իրոք սպես ստացվի Կավարիչն է գտնենք վրեն ու շարունակենք մեր պատմությունը։ Ժողովուրդ ջան, կավարիչը վրեն ենք դրե, կուզեմ որ այսօր ուրախ, լավ մեր տեսանյութը ներկայացնեմ հետաքրքիր լավ պատմություններով։ Ուրեմն մերս կնստի քազել որ քա մեր տուն։ Այս իշներուց մերը արդեն վերջի կանգ առնե։ Իշտերուս մենակ հինքը կեղնի մեկ է վարորդը կմնա։ Հանե կազելի փողը կուրա կսե վերջտրեք։ Հեպը կսե քանը, կսե երկու հատ, մեկ ընձին մեկ մեկ կեզի։ Կսե էդ վարորդը ենք կան խնդածը որ վերեն հատ չմնած։ Եկ էլ է տունն է կպավմե մենք էլ ենք կան խնդածի կոր մարդը ճիշտ է սե էլի։ Կո տեսի կոր մենակ ինքնեք սե քանը, կսե երկու հատ, մեկ ընձին մեկ կեզի։ Ժողովուրդ ջան, մեր Գյումրվա հումորները շատ լավն են, մենք իրոք Ոչ դված ենք սեպական շատ լավ հումորներով, այսօր կաշխատենք մեր տեսանյութերը հումորվա հումորներով սիրուն ներկայացնենք, որ ձեզի համար էլ հետաքրքիր դառնա։ Ու այնքան հետաքրքիր լավ-լավ պատմություններ ու դեպքեր կերնոր։ Ինչի՞ չկիսվի ձեզ հետ սպես մագարոնով փլավներ պատրաստելուց։ Հիմա մեր փլավը կեպի ջուրը կքաշվի, նորից ցույց կտան վերջնական արդյունքը, ինչ կերնի։ Ժողովուրդ ջան, արդեն տեսեք մեր փլավը սկսել է քաշվել։ Նոր մեր բաժանորդներից մենք եք գրել են թե թե ամեն մարդ ինչ որ գմտածի գրել, չէ՞։ Ահա, այսպես։
Օշմնաձեք եսեմ հասնեմ եմ մեգնությունների կողքը պատասխանեմ ըստ տեսանյութերին որ հետևեք ընթացքում քիշեմ պատասխանեմ Ուրեմն քերին 10 տարգան երեքս քենից լավ գինե փլա ապրի արևը ժողովուրդ 12 տարգան երեքա կոր բայց խմոր եղեն դինոր ես կլուխս քարն տվես քարտունի սելի Ուրեմն բայց Դեք մեջ ինչ եք երեք սովը դեսոս ու լեզեմ հաշա կոլոշին տունը լսվի։ Համար փլաֆը դիպիկ մեջ կոլոշին կլսվի հարվան սովի գեստի։ Երի մեջ տունը չի լսվի, դիպի կոլոշին է լսվի։ Համի դե դիմախոդուն ինչպես կմիացնեին կոլոշին եք խաշել։ Դե չունենք եւ դիտա դիմախոդից կամ լուսամուտի օգնությամբ դուս ես տա։ Ժողով ճանաչան եմ մի դիմախոդը։ Ահա։ Դենես չի լսվի, դենես պարզ լսվի։ Այսպես նա եսօրվա փլավը շատ առատ հումորներով թող ստացվի։ Ահա, արդեն ջուրը սկսեց քաշվել։ Էդի նոջ պատրաստած։ Ահա։ Էդի ինքն որ ընդհանրապես դա մոդրիցն է շատ է բացստը։ Էդի ջուրը դիգին դուք այն ես ամբեշտը խնդամ։ Ահա։ Դիգին, այն բանը մեկ չեմ եղար ասման շեշտով կանով էլի փոս։ Հիմա արդեն դիգինը պատրաստեց իշ փլավը։ Ժողովուրդ ջան, մեր փլավի ջուրը արդեն լրիվ քաշված։ Ահա, փլավն ունի էսպես սիրուն տեսք։ Համի լացեմ սիրուն ապսեի մեջ, վերջնական տեսքն է ցույց տամ, ժողովուրդ ջան։ Որ մեկից լայթ տնեք։ Ահա, համի ժողովուրդ ջան, փլավը լցենք։ Ահա։ Մեկ չեմ վերև պահեմ, ոնցա։ Օրեր է բա։ Հադի, հադի, սիրուն եղել է մեր քլասը։ Ահա։ Համի, մեր պահը չեմ խոսալ այդ տրեք, ժողովուրդ ջան, ում դունո շատ է գավ։ Ահա։ Ասպես, մունա ճան, կազան ճատ է արդեն մեր քլապը պատրաստ է։ Ահա։ Դրեցիք այդ ժողովուրդ ջան, չմորանաք։ Մեկնությունների մեջ է քրեք աբրի արևըդ, որ մեզ ես թեմայով էլ օգտակար եղար, ու հետևեք մեր ալիքին, նորից հումորային լավ կերագրատեսակները կհաջորդեն, ժողովուրդ ջան։